Շնորհակալություն, Ջոն։ Շնորհակալություն պետ քարտուղարի առաջին տեղակալ ձեր գեղեցիկ խոսքերի համար։ Պարոն Վերման իսկապես հոյակապ հանրային ծառայող է և շատ լավ անձնավորություն։ Նրա ներկայությունը ևս փաստում է, որ Բայդենի վարչակազմը ձգտում է ամրապնդել կապերը Հայաստանի Հանրապետության հետ, և մենք այս նոր ուղղությունը շատ կարևորում ենք քաղաքային և նահանգային գործընկերությունը։ Նախագահ Խաչատուրյան, գուցե ձեզ անվանեմ Երևանի նախկին քաղաքապետ, շնորհակալ եմ, որ ներկա գտնվեցիք և ողջունեցիք մասնակիցներին։ Ես այսօր շատ ուրախ եմ ներկա լինել, իմ սիրտը իսկապես ջերմությամբ է լցվում, տեսնելով ձեզ և գիտակցելով, թե ինչ կարող է բերել մեր փոխգործակցությունը մեր երկու երկրների համար, որոնք երկուսն էլ իմ սրտին շատ մոտ են։ Ինչպես ասաց պետ քարտուղարի առաջին տեղակալը, առաջին անգամն է, որ պետ քարտուղարի առաջին տեղակալն է նման պատվիրակություն ղեկավարում, և մենք այսօր պատմություն ենք կերտում միասին։ Սկզբում ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր հնարավոր են դարձրել, դեսպանության թիմին եմ ուզում շնորհակալություն հայտնել, դեսպանի գլխավորությամբ, և իմ թիմին, Շաքիրային հատկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել, և ուզում եմ բոլոր մեր գործընկերներին, որոնք եկել են այստեղ Հայաստանից, Միացյալ Նահանգներից, որոնք այսօրվա առարկայական քննարկումներն են ծավալելու։ Ես ինքս հավատում եմ տեղական առաջնորդների դերին, դուք նորարարներ եք, դուք ստեղծագործողներն եք, դուք այն մարդիկ եք, որոնք պետք է աշխատեն, դուք խնդիրներ լուծողներ եք, դուք այն առաջնորդն եք, որ ամենամոտն եք գտնվում մարդկանց, դուք տնտեսական աճ եք ապահովում, դուք լսում եք ձեր համայնքի անդամներին, դուք ծառայություններ եք մատուցում տարբեր տեսակի արդյունավետ, թափանցիկ և ազնիվ կերպով, և ժողովրդավարության ամբարքում, ինչպիսին Միացյալ Նահանգներում է, նաև քաղաքացիների իրավունքների ուղղությամբ անելիքներ ունեք, ապա ազատ հավաքնական ծրագրողների անվտանգությունը, ապահովում են փոքրամասնությունների իրավունքները ոտնձգություններից, իրականացնում են ընտրությունների դիտարկումներ, որպեսզի ազատ և արդարացի լինեն, և ոգեշնչում են, որ լինի վստահություն կառավարության նկատմամբ։ Դուք միայն խնդիրներ լուծող չեք, դուք կարևոր հենասյուն եք ժողովրդավարական համակարգին։ Ես հավատում եմ տեղական առաջնորդներին, և ես նաև հավատում եմ այն տրանսֆորմացիոն հնարավորություններին, որը դուք կարող եք ստեղծել, երբ միավորվում եք, երբ դուք փորձում եք ընդհանուր միասնական աշխատել մարտահրավերների և լուծումների շուրջ, և երբ մեկս մյուսից սովորելու հնարավորություն ունենք, մի քաղաքապետարանը մյուսից, օրինակ ես աշխատել եմ Լոս Անջելեսի քաղաքապետարանում, մենք մեկնեցինք Մեխիկո, որը Լոս Անջելեսի քույր քաղաքն էր, մենք այնտեղ երկրաշարժերի վաղ նախազգուշացման համակարգի մասին տեղեկացան, ընդամենը մի քանի վարկյան էր պետք այդ լուրը հասցնել, մարկանց որպեսի ապահով տեղ գնան։ Մենք այդ լավագույն փորձը բերեցինք Լոս Անջելես, և այդ հավելվածը ներդրեցինք Լոս Անջելեսում, և մարդիկ արդեն կարող էին զգուշացում ստանալ։ Հետո Կալիֆոռնիայի ողջ նահանգը սկսեց այն կիրառել, հիմա 40 միլիոն մարդ մի փոքր ավելի ապահով է, որովհետև երկու քաղաքապետներ մտքերով փոխանակվեցին, գաղափարներ կիսեցին, և ես կարծում եմ այս աշխատարանը, այս համաժողովը հնարավորություն կտա շոշափելի գաղափարներ միմյանց հետ փոխանակել, մտքերով կիսվել, կարող է լինել փոքր միտք, ինչ-որ նշանակալի, ինչը կօգնի, որպեսզի ավելի ամուր դառնաք, և ինչը կօգնի կապերը ամրապնդել, և առաջիկա տարիներին ամուր փոխգործակցության հիմ հանդիսանալ երկու ժողովուրդների միջև։ Շնորհակալություն։ Այժմ մեծ հաճույքով ուզում եմ ներկայացնել բիզնեսի և կոմերցիայի հարցերով հատուկ ներկայացուցիչ Սառա Մորգենթաուին, մեծ փորձառություն ունի մասնավոր ոլորտում, կառավարման ոլորտում, աշխատել է ԱՄՆ առևտրի դեպարտամենտում, ներկայումս զբաղվում է կոմերցիոն, առևտրային և տնտեսական քաղաքականությունների հարցերով, և նպաստում է բիզնեսի մասնավոր հատվածի ջանքերին։ Ողջունեք Սառա Մորգենթաուին։